Շնորհակալություն։ Ես այնուամենայնիվ կկրկնեմ այստեղ հնչեցած երկու հարցադրում, որոնք առաջին հերթին կարծում եմ ոչ միայն պարոն Մանուկյանն էին ու ասկան պարոն Խաչատրյանն, այլ Հայաստան Դաշինքի մեր բոլոր գործընկերներին, որովհետև դա շատ կարևոր է, որովհետև մեխը առաջին հարցադրման Վաշինգտոնն էր։ Հիմա հարցադրման, եթե այնուամենայնիվ կրկնում ենք, եթե այդ բանակցությունները, որովհետև դա շատ կարևոր է, այդ հարցին պատասխան չի ինչ է։ Եթե այդ բանակցությունները լինեին Մոսկվայում, արդյոք պարոն Մանուկյանը կամ պարոն Խաչատրյանը երկրորդելով կամ Հայաստան Դաշինքի մեր մյուս գործընկերները նման մտահոգություն կունենային, թե ոչ, որը սա շատ կարևոր է, այս հարցին պատասխան չի եղել։ Եվ երկրորդ հարցը, այո, ես միանում եմ պարոն Թունյանի և պարոն Մանուկյանի, այնուամենայնիվ կոչ եմ անում միանալ մեզ և գալ, և այն ինչ որ ասվել է պարոն Մանուկյանի կողմից տարբեր հարթակներում, այս ամբիոնից, փողոցում, հայ-թուրքական հարաբերությունների վերաբերյալ, Թուրքիայի վերաբերյալ, Ադրբեջանի վերաբերյալ, ինչ մտածում եք, եկեք այնտեղ ասեք պարոն Մանուկյան, ինձ թվում է դա շատ ավելի լավ հարթակ է, քան այստեղ կամ փողոցում Թուրքիայի հասցեին արտահայտություններ անել։ Ես կարծում եմ դա շատ ավելի արդյունավետ է Հայաստանի համար։ Իսկ պարոն Խաչատրյանի ասածը, պարոն Խաչատրյան, ես կարծում եմ, որ Հայաստանի Հանրապետության շահերի պաշտպանությունը չի ճանաչում այսպես ինչ-որ նեղ մասնագիտացումներ։ Հա, և եթե օրինակ որևէ մի անձ դիվանագիտության մեջ բավականին փորձառություն ունի, ես ինձ այդպեսին չեմ համարում, և կարող է օրինակ Հայաստան ներկայացնել այս կամ այն հարաբերություններում, ես կարծում եմ այդ մարդու պոտենցիալը պետք է օգտագործել և չպետք է ասել, այ օրինակ եթե դու, չգիտեմ, Մոսկվայում գնում ես բանակցում ես, դու չես կարող գնալ Վաշինգտոնում լինես, կամ եթե դու գնում ես թուրքերի հետ ես բանակցում, դու չես կարող անգլիացիների հետ բանակցես։ Սա կարծում եմ, որ իմ կներեք, բայց դա այդ տրամաբանությունը ձերնշած ինձ համար շատ աբսուրդային է, և հետևաբար ես կարծում եմ, որ այն պոտենցիալը, որ այստեղ կա ազգային ժողովում, մենք բոլորս պետք է օգտագործենք։ Եվ եթե ինչ-որ մեկը կա ձեր մեջից, որ կարող է թուրքերի հետ լավ բանակցել, եկեք դուք էլ ներառեք, գնացեք բանակցենք, ինչ ա եղել։